Մեր կողմից վաղուց բարձրացվել է, որ ապահովագրությունը դա միակ խելամիտ տարբերակն է, որ այսօր ազգաբնակչությանը որակյալ սպասարկում իհարկե ծառայություն մատուցելու համար, սակայն նշեմ, որ մեր կողմից նաև բարձրացվում է այն հանգամանքը, որ բացի մասնավոր ընկերություններից պետք է լինի պետության կողմից պարտադիր ապահովագրություն։ Եվ այստեղ ես լսեցի նաև մի տեսակետ, որ մեր իմ հարազատ ընկերոջ կողմից, որ դա պետք է լինի հիմնական ավելի շատ աշխատող կոնտինգենտի հետ կապված, բայց այդ դեպքում հարց եմ ես ուղղակի բարձրացնում այդ դեպքում չաշխատող կոնտինգենտին, ովքեր են ապահովագրելու։ Ես կարծում եմ, պետական ապահովագրությունը պետք է լինի պարտադիր բոլորի համար, անկախ նրանից դա կլինի աշխատող կամ չաշխատող ազգաբնակության խավը, և նշեմ, որ վերջերս փորձեցին մի փոքր հաշվարկ կատարել և պետական բյուջեով նախատեսված, պետ պատվերը նախատես ամբողջ փաթեթ գումարը փորձեցին բաժանել 3 միլիոն ու ստացվեց ընդամենը, փորձում ենք ուղղակի հասկանալ, հնարավոր է բավականացնել այդ գումարը պետ պատվերի փոխարեն, հատկացնել պետական պարտադիր ապահովագրության ստացված, որ յուրաքանչյուր անձին հասնում է 3000 դրամ։ Բնականաբար դրա մասին խոսել ուղղակի անիմաստ է, որտեղ 3000 դրամով ապահովագրել ազգաբնակչության, դրանք ուղղակի ծառայություն մատուցել հնարավոր չի։ Իհարկե պետք է ևս համապատասխան պատվում Արմինեի կողմից այդ քննարկումները ընթանան, մենք պատրաստենք մեր մասով, փորձեց տամատալոգիայի մասով աջակից լինել և օգտակար։ Նշեմ, որ մասնավորների գործունեությունը նույնպես պարտադիր է, որտեղ ասեմ, շատ երկրների եմ կա պետական ապահովագրությունը, որ փակում է այս կամ այն մասը, և բնականաբար ծանր ավելի ծախսատար դեպքի ժամանակ օգտության է հասնում մասնավոր ապահովական ընկերությունը, եթե իհարկե տվյալ անձը ապահովագրված է այս կամ այն մասնավորին։ Շատ կարևորում է, որ այսօր պետությունը արդեն իսկ հասել այն պահին, որ կարևորում է իրոք ապահովական ծառայությունների գործունեության անհրաժեշտությունը, կարևորում է այդ անհրաժեշտությունը, և այսօր կարծես թե միգուցե հույս ունենանք, որ մենք կհասնենք այնպիսի կատարյալ վիճակի, որ և պետական կողմը գող կլինի, և ազգաբնակչությունը, և նաև ապահովագրական ընկերությունները։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են և նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։